Հատուկ գործողություն, որի արդյունքում տարհանվել են հայկական խոցված ուղղաթիռի անձնակազմից մեկի դին, երկու օդաչուների մասունքները եւ ուղղաթիռի որոշ անհրաժեշտ մասեր։ Մեր պատասխանը Սադրիչ Հարևանին։ Այդ ընթացքում հակառակորդի կողմից կազմակերպված զուգակը ամբողջովին ոչնչացվել է։ Հայաստանի հրթիռահրետանային Վահանը, մեր երկրի օդային անվտանգության երաշխավոր, գերժամանակակից զինտեխնիկան ու դրան կիրառող զինվորականները, ադրբեջանական ռազմամոլ հայ հույի հայկական իրատեսական հակակշիռը, Արցախյան ազատամարտի լեգենդներն ու իրական պատմությունները ուղղաթիռային անհավանական մարտերի մասին։ Գորացի ասի, խփեցին բանալին, մենք մտանք ամպի մեջ, սարեց ու հետևները սկնդեց։ Ռազմական փոքր ավիացիայի հայկական ասերի սրտառուճ ու ոգևորիչ հուշերը, նրանք այսօր էլ շարքում են, նրանք այսօր էլ պատրաստ են մարտի։ Նրանք հիշում են ու այնուամենայնիվ սպասում։ Ճտերը հաշվել են, աշնանացանն էլ արել ու սպասում են գարնան գալուստին։ Արդարացված է արդյոք գյուղացու ձմեռային պարապուրդը, հայկական ագրովոլորտի ներկան գյուղի աշխատավորի տարտամ հույսերն ու կենցաղը մեկ տեսանյութում։ Գայլային ախորժակն ընդլայնում է աշխարհագրությունը, գելխեղդ գամբրների անզորության պատճառը, անասնապահ ազատամարտիկի հուսահատությունն ու անսպասելի և իրական օգնությունը, անտառի սանիտարի դաժան հաշվե արդարը։ Մարախլապատ Ալբիոնի դստեր դժվարին ընտրությունը, հայերենին սիրահարված անգլուհու անհավանական պատմությունը, Քեթրին Հոչսոնի հայկական վերամարմնավորումն ու աշխարհի ամենախրթին լեզուներից մեկին ազատորեն տիրապետելու գաղտնիքը։ Սիրուն բաներ կա, ոնց բացատրեմ, են մատյանները, խաչկարները։ Դիտեք նոյեմբերի 23-ին 20:00-ին, կիրակնօրյա ժամի եթերում։